Հունիսի 20-ին արտահերթ խորհրդանական ընտրություններ անցկացնելու որոշումը կյանքի կոչելու համար այսօր ես հրաժարական եմ տալիս Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնից։ Եվ իշխանության հետագա ճակատագիրը պիտի որոշի միայն ու միայն բացառապես ժողովուրդը։ Եվ ինձ համարում եմ այս հնարավորության և իրավունքի երաշխավորը։ Եթե ժողովուրդը որոշի, որ ես պետք է հեռանամ վարչապետի պաշտոնից, ես կկատարեմ այդ որոշումը։ Եթե ժողովուրդը որոշի, որ պիտի շարունակեմ պաշտոնավարել որպես վարչապետ, ես կկատարեմ այդ որոշումը։